Մենք ունենք երկու նախագահ, մեկը երկրի նախագահն է, մեկը համատիրության նախագահն է, այլ վերևից ներքև բոլորին էլ դիմել ենք։ Վետերանների միություն կա։ Ամեն ինչ կա, բայց հնարավորություն չկա։ Հիմի դուք հնարավորություն ունեք ինձ օգնելու։ Չունեք, պետք է պատասխանեք, չունեմ հնարավորություն։ Եթե երկրի նախագահ կառավարությունը չունեն, ով ունի։ Եթե իրանք մեզ տան այդ ամեն ինչը, բայց իրանք ինչով ապրեն։ Իրանք էլ են մարդ, չէ, իրանք էլ են ապրել ուզում, իրանք էլ են շքեղություն ուզում, բայց մենք մինիմալ ենք ուզում։ Մենք ուզում ենք ապրենք, վարձերը տանք, ապրենք, ջրի փողը տանք, հոսանքի փողը տանք, հացի փող տանք, շաքար պեսոկի ձեթի փող տանք։ Մենք չենք ուզում լիմուզինով այդանք ծառին փաթաթվենք, այդանք ընկնենք ջուրը խեղտվենք, չենք ուզում կազինոներում կրվենք, ուզում ենք ապրենք։ Այդ կազինոները ով է սարքե, ես եմ սարքե։ Այս տունը, որ ես փող ունենամ, սարքեմ, չեմ գաստել լացեմ։ Այդ տունը, որ սարքել են, ո՞ն փողերով են սարքել։ Այս մարդկանց փողերով են սարքել։ Այս մարդկանց համար լացել են արտասահմանից փողերը բերել են, իրանց բիզնեսն են զարգացրել։ Ես ուր ես ա վիճակը, ուզում ես ուզի, չես ուզում ուզի։ Ինչ կարանք ասենք, ոչ մի բան էլ չենք կարա ասենք։ Մենք ծնվել ենք որպես ազատ անկախ Հայաստանի քաղաքացի, սովետական միության, ազատ անկախ սովետական միության քաղաքացի, անուսելի միջայլոց ազատ է, բայց ես մինչև մի կալանավոր եմ։ Պետք է անունս փոխեմ, պասպորտով երևի փոխել տամ անունս, ծնեմ կալանավոր։ Ես ու կալանավորի կյանքը մեր կյանքը։ Էսա թղթերը 25 տարի երեխեն, որ լացմա, 2-3 տարի հետո մեծանումա, հասկանումա, որ լացել պետք չի, բայց մենք 25 տարի լացում ենք, մեզ էլ լսող չկա։ Երեխեն լացմա, մեր ձենը կդրմա, բայց մեզ ոչ հեր ունենք, ոչ մեր, կառավարություն չունենք, ծնող չունենք։ Գերեզման, այո, 90 թվականից Շահումյանով բուզլուխ Մանաշի դերքեր կռվել եմ, Շուշիի ազատագրմանը մասնակցել եմ, Մարտակերտի մինչև Մարտակերտից իր շրջաններով մինչև Վերին Չայլու գնացել եմ, ծանր վիրավորվել եմ Մարտակերտի շրջան Վերին Չայլուի տակ 94 թվականի մայիսի 3-ի առավոտյան։ Այո, թոշակ ստանում եմ, 76,000 ստանում եմ, բայց այդ թոշակն եմ բան չի, որտեվ ես տուն չունեմ, ապրում եմ գարաժում, գարաժի պահակատանը։ Ես 2007 թվականից ինձ ֆուտբոլի գնդակ են դարձել, տաշում ստեղ, տաշում ընդեղ, սա մոտ գնա, այս նախագահի մոտ գնա, նախարարի մոտ գնա, ու ոչ մի բան, ու մերժում են, հանում են ցուցակից, ու ասում են հաջողություն քեզ, դու Հայաստանի քաղաքացի ես։ Ֆիդայնական կռվի տարիներին Սուրեն Խաչատրյան, Մոնթեի զինվորներից եմ, Մարտունու շրջանի ինքնապաշտպանական ուժերի կոլխոզաշեն գյուղի, գեներալ Բարսևի գյուղի, բայց ճանաչված չեմ, քանի որ այդ տարիներին օրինական բանակգոյություն չի ունեցել, դեղել է ֆիդայնական պատերազմ 88-93 թվականները։ Ոչ, անիմաստ է, անիմաստ է, քանի որ ըստ պաշտոնական փաստաթղթերի ես նույնիսկ ենթակա չեմ ծառայության, սովետական բանակում չեմ ծառայել, ես Թշնամու բանակում չեմ ծառայել, ես իմ հայրենիքի համար եմ ծառայել։ Եվ գիտեք ինչն է ցավալի, այն երկիրը, որը չի մտածում իր զինվորի մասին, նա ջուր է լցնում Թշնամու ջահացին։ Ինչ է կատարում ներկա պահում Հայաստանի Հանրապետությունը, մի երկիր, որը կախյալ վիճակից հայտնվել է բացարձակ գաղութական գաղութացման առջև 50 տարով լծի տակ։ Ես չեմ ժխտում ռուսական ուժի, մեր եղբայր մեծ ազգի քաղաքականությունը, բայց դրա այդ միասին մի ազգ, որը իր վրա չի կարող հույս դնել և կախման վիճակում էլ, նա ապագա չունի։ Շատ ցավոտ բան է կատարում Հայաստանում, արտագաղթ, լքվածություն, վաճառված ազգ։ Ես կցանկանայի վերջին խոսքս ասել, ներկա պահին մեր երեխաներին առևանգում են, հանձնում են օտար տերությունների, իսկ պետությունը աչք է թեքում իր զինվորներին, իր բալիկներին, տղա երեխաներին, երկու երեխա առևանգված են Ռուսաստանի Դաշնություն։ Ես դիմում եմ երկրին, ասեմ, լսի, քո զինվորներին առևանգում են, այլ երկրի քաղաքացի են դառնում, ասում է, դա մեր պրոբլեմը չի։ Հայաստան, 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 Հայաստան,
Մենք գիտենք մեր պետությունը իրոք մի քիչ վատ վիճակի մեջ է, այսօր աշխարհն է ինչ-որ խնդիրներ ունի, բայց մենք հասկանում ենք հնարավորություններ կա մեր պահանջները վերանայեն եւ աջակցեն մեր ազատամարտիկների ու հավատում եմ, որ աջակցում են, որտեղ իրենց խնդիրն էլ է սա։ Մենակ մեր խնդիր, այո, հույս ունեմ, ես հույսս երբեք չեմ կորցրել։ Իմ կյանքի փորձով մենք փայտերով կրվել ենք խորհրդային բանակի տանկերի դեմ եւ հասել ենք հաղթանակի։ Շատ զբաղված էի տոնական օրերին եւ տեղյակ չեմ եղել նույնիսկ այս ակցիայի մասին։ Հիմա պատահաբար հյուսիսային փողոտայվանցներից տեսա, որ մարդիկ իջնում են եւ ինքս նկատեցի, որ ինքս մոտեցա եւ հետաքրքրվեցի, թե ինչ խնդիրներ ունեն եւ ինչ է իրենց ուզածը։ Ուրեմն պարզվեց հետեւյալը. այստեղ այն մարդիկ են գտնվում, որոնք մասնակցել են Ղարաբաղյան ազատամարտին, բայց չունեն կարգավիճակ։ Չունեն պատերազմի մասնակցի ազատամարտիկի կարգավիճակ։ Ես իր հետաքրքրվեցի, ինչու մինչեւ հիմա չունեն, եթե իսկապես մասնակցել են պատերազմին։ Պատասխանը հետևյալն էր. Մենք այն ժամանակ երիտասարդ էինք, չենք մտածում, որ կծերանանք եւ խնդիրներ կունենանք, եւ հատուկ հրաման չի եղել իրենց մասին։ Այսինքն մնացել են ուղակի հախուրն մասնակցել են եւ հրաման չի եղել իրենց բացատրությունն է սա։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ուղակի հետաքրքրվենք, հասկանանք, թե ինչպես կարելի է այս մարդկանց օգնել, որովհետեւ ես լուրջ մտավախություն ունեմ, որ այս մարդկանց մեջ կան մարդիկ, որ իսկապես մասնակցել են պատերազմին եւ իսկապես չունեն այդ կարգավիճակը, եւ կարող են լինել նաեւ մարդիկ, որոնք ուղակի այս հոսանքի տակ փորձում են, այսպես ասեմ, ինչ որ կերպ օգտվել այս հոսանքից։ Կան հիմնականում ստանում են 25,000 դրամ։ Միանշանակ համաձայն եմ, որ այսօր մեր կենսաթոշակները բավարար մակարդակիչ են նորմալ սոցիալական խնդիրներ լուծելու համար, դա նույնպես խնդիր է, եւ եթե տեղյակ եք Հանրապետության նախագահի եւ նախընտրական խոստումներում եւ նոր կառավարությանը ներկայացնելու ժամանակ նախագահը խոստացավ, որ առաջիկա մինչեւ հունվար եւ կենսաթոշակների եւ աշխատավարձերի եւ աշխատատեղերի խնդիրը լուծվելու։ Ես ինքս հավատում եմ, որ այդ խնդիրները լուծվելու են, եւ կարծում եմ, որ մարդիկ շատ արագ կտեսնեն այդ փոփոխությունները եւ իրենք էլ կհավատան։ 100 000 մենք կպատասխանենք աշխատենք հնարավորին չափ իրանք կաջակցեն մենք էլ կնայենք դա բավարար է մեզ թե նորից կբարձանանք իսկ ինչ պարտներ եք օգնել գումարային եւ արտոնությունների առմաքի։ Մեր կարծիքով իրանք կոնկրետ գումարի չափ չեմ ներկայացրել, ես հեռուստաընկերությունների ասել եմ, հիմա էլ ասում եմ, թող բոլորը լսեն, հարուր հազարից մինչեւ 200 000 ըստ կարգերի մարդիկ պիտի գումարը ստանան, որ իրենք ապրեն, նորից եմ շեշտեմ, չհարստանան հարստություն չկոտակեն իրանցից, հետո թողեն, չիմանան ինչ ալինելու, որ մարդը ապրի նորմալ, նրա վիրը նվիրված ծառայի իր հայրենիքում, իր հայրենիքից չգնա,
վիճակի չեմ, Թալինից գամ հասնեմ Երևան, ասմա ընտանիքս կորցրել եմ, ես ու կինս ենք մնացել, երեխեքս գնացել են Հայաստանից, պատրաստ եմ գամ ինձ ինքնահերկիզ եմ, ասմա պետք չի ինքնահերկիզել, ասենց էլ թուրքերը կուրախանան, որ ինքնահերկիզվենք,
մենք պետք է առողջ լինենք, մենք պետք է արդար ձևով պայքարենք եւ պահանջենք մեր իրավունքները պաշտպանենք։ Փոքր երեխան, որ չի լացեն, մայրը կուրս չի տալիս, 6 ժամ թող քնի, շատ լավ է։ Բայց որ լացում է ժամը 1, մայրը պատրաստ է հանուն երեխայի, հանուն զավակի։ Ես ասացի, նամակը կստանանք, պատասխանը կստանանք, կտեսնենք։ Եթե մեզ կբավարարի, որ կսպասենք 10 օր, մի ամիս, ըստ կարգի օրենքների սահմանադրության, մարդկային առումով, մարդկային մոտեցումով, էլ ինձ չի որ։ Չգիտեմ, ոնց ասեմ, ում խելքի ինչ փչի անի։ Բարձրացրել են քննարկելու, նայելու, ուսումնասիրելու հնարավորությունները ժողովելու քտիր կազմում։ Եվ որ դեպքերում գրավոր հանձնատանը կտրվի համապատասխան նախարարությունը գերատեսչությունները ուսումնասիրեն ըստ դրա արդյունքների արդեն։ Ըստ օրենքի նամակի քննարկման ժամկետը մինչև 1 ամիս։ Իսկ այդ իրենց նամակին արտոնյալ որևիցե ժամանակ սահմանվի։ Այսպես ասեմ, հազվադեպ դամակներն են կառավարության դիմաց, որ տևում է 1 ամիս, բոլորը ավելի շուտ են, հա՞։ Մոտավորապես ինչքան։ Ես դժվարանում եմ դա ասել, մինչև 1 ամիս։ Եվ որ այս նամակը կառավարությունը Դե առաջերտին դա աշխատակազմը կքննարկվի, դա կորոշվի, իհարկե վարչապետին կզեկուցվի, համամասը կնավի, համապատասխանը այդտեղ մի շարք խնդիրներ կա, որ առնչվում է տարբեր նախարարությունների գերատեսչությունների հետ, եւ սոցիալական ապահովության նախարարության, եւ պաշտպանության նախարարության, ֆինանսների նախարարության կքննարկվի, այս դրա որոշում կկայացվի։